Հաղագայի արդարադատության միջազգային դատարանում մեկ ժամ առաջ ավարտվել է Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի լսումների առաջին մասը։ Հայկական կողմը ներկայացրել է իր պահանջը եւ հիմնավորումները։ 2.5 ժամ հետո ադրբեջանական կողմը կներկայացնի իր հակափաստարկները։ Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակով պայմանավորված ռասայական խտրականության մասին կոնվենցիան խախտելու հիմքով է Երևանը դիմել միջազգային դատարան։ Հայաստանը պահանջում է դատարանից ժամանակավոր միջոցներ կիրառել Բաքվի դեմ։ Ադրբեջանը պետք է զերծ մնա ռասայական խտրականության բոլոր ձևերի, չխանգարի Լեռնային Ղարաբաղ մարդկանց անվտանգ վերադարձը, պետք է դուրս բերի ռազմական անձնակազմը պատերազմով գրաված բոլոր քաղաքացիական հաստատություններից, պետք է խուսափի Լեռնային Ղարաբաղի քաղաքական ներկայացուցիչների կամ զինվորականների նկատմամբ պատժիչ գործողություններից, չպետք է ոչնչացնի ցեղասպանության հիշատակին նվիրված հուշակոթողները։ Հայաստանի ներկայացուցիչն ու իրավահարուստատուները դատարանում փաստեր են ներկայացրել, որ Ադրբեջանի բռնի ուժով ստիպվել ավելի քան 100,000 մարդու լքել հայրենիքը, պայմաններ չեն ստեղծել ցել նրանց վերադարձի համար, ավելին առևանգել են Լեռնային Ղարաբաղի ռազմաքաղաքական առաջնորդներին։ Հիմա միայն Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները պաշտպանող միջանկյալ միջոցներով է հնարավոր կանխել էթնիկ զտման շարունակությունը ու պաշտպանել Լեռնային Ղարաբաղի առևանգված ռազմաքաղաքական առաջնորդներին շինծու գործերից։ Բայց եթե ձեր ընդունած միջանկյալ միջոցները անորոշություն պարունակեն, Ադրբեջանը դա իօկուտ իրեն է օգտագործելու, հասնելով Լեռնային Ղարաբաղում հայկականության վերջնական ջնջմանը։ Ծիծաղելի է, Ալիևն ասում է, մենք չունենք խնդիրներ հայ ժողովրդի հետ, մենք չունենք թշնամանք։ Սա ասում է այն մարդը, որը հայերին հրճակել է Ադրբեջանի թշնամիներ։ Աշխարհը իրավունք չունի հավատալ Ալիևի խոսքերին։ Տեղի ունեցածը ցույց է տալիս, էթնիկ հայերը ճիշտ էին Լեռնային Ղարաբաղից փախչելով։ Դրանից օրեր անց Ադրբեջանը սկսեց ձերբակալել Լեռնային Ղարաբաղի ռազմական ու քաղաքական ղեկավարներին, այդ թվում 3 նախկին նախագահներին, ու դեռ ունի հետախուզման մեջ գտնվող 300 մարդու անուն։ Դատարանը տեղյակ է, որ կա լավ փաստաթղթավորված պատմություն, թե ինչպես են կալանավորված էթնիկ հայերը Ադրբեջանի կողմից վատ վերաբերմունքի արժանացել։ Հետևաբար դատարանը պետք է պարտավորեցնի Ադրբեջանին ձեռնպահ մնալ որևէ գործողությունից, որը կթիրախավորի այս անհատներին, որովհետև նրանք պարզապես իրականացրել են ժողովրդավարական կերպով ընտրված ներկայացուցիչների իրենց դերակատարությունը։ Առնվազն 8 պաշտոնյայի է ձերբակալել Ադրբեջանը, այդ թվում նախկին նախագահներ, պետնախարար ու արտգործնախարար։ Ըստ երևույթին նրանք իրենց դեմ դատաքննության են սպասում հորինված գործերով։ Նախագահ Ալիևը Լեռնային Ղարաբաղի ժողովրդավարական եղանակով ընտրված պաշտոնյաներին անվանում է հանցավոր խունտա։ Այս բանտարկյալներին թույլ չի տվել հանդիպել որևէ միջազգային դիտորդի հետ, այդ թվում Կարմիր Խաչի։ Հայաստանը հիմքեր ունի մտածելու, որ Ադրբեջանը անհայտ թվով այլանձանց ևս գերեվարել է։